հաջողում եմ բոլորիս այս օրը, որով որ միջազգային հանրությունը նշում է ինչպես տոն։ Իրականում ինչպես եւ մարտի 8-ը ես միշտ ոչ եմ արել այդ օրերը ոչ թե տոն համարել, այլ պայքարի օրը։ Եվ այս առումով տոնի վերածելը, ինչպես որ մարտի 8-ն է տեղի ունեցել մարտի 8-ի հետ սովետական միությունում, հիմա համազգային այդպես հանրությունը միջազգային փորձում է այդ օրը փոխարենը պայքարի օր համարել, աշխարհակաղակական շահերը պես պաշտպանելու համար մի ես կասեի սարսափելի գործիք, որովհետև անունը մարդու իրավունքներ է, իսկ գործիքակազմը, որը օգտագործվում է այդ խոսքը օգտագործելու ժամանակ, դա հակամարդկային է։ Եվ մյուս հարձակման ճակատը դա պետությունների ներսում է, այ օգտվելով ահա այդ բավականին ցինիկ վերաբերմունքով այն բոլոր նորմերին, որը որ շարադրված է համընդհանուր հռչակագրում, փորձում են ասել, որ նա չպետք է նրան հետևել և երկրի ներսում, այսինքն երկրի իշխանությունները փորձում են ահա պես քողարկվել դրանով և ասել, ի՞նչ եք ասում, չեք տեսնում մարդի իրավունքը ինչ է, մենք պետք է հրաժարվենք դրանից, ես կցանկանայի, որ մենք լավ բաժանեինք այդ երկու ճակատները։ Այո, մենք փաստորեն կանգնած ենք 75 տարուց հետո, կանգնած ենք մի իրավիճակի, այնպես հայտնվել ենք իրավիճակի մեջ, երբ որ մենք պետք է պաշտպանենք մարդու իրավունքները հենց այն ռանցից, այն պետություններից, որոնք եղել են նախաձեռնողների ցուցակում։ Եվ երկրորդը ներսում հստակեցնենք, մարդու իրավունքները դա ոչ թե այս կամ այն պետության կամ միջազգային հանրության նման գործիք են, նրանք դրա համար են, որ ամենակարևորը պաշտպանվի մարդու արժանապատվությունը, ամբողջ մարդու իրավունքների այդ կոնցեպտը, այդ մոտեցումը, դա մարդու արժանապատվությունը հարգելու վրա է հիմնված, ուրիշ այդտեղ իմաստ չկա, եւ քողարկվել ինչ-ինչ կրկնում եմ, օգտագործ, այսպես ասած, ցինիկ ձևով օգտագործումից այդ վեր գաղափարները, ես կարծում եմ, չի կարելի թույլ տալ, որ երկրի ներսում իշխանությունները գործեն այնպես, որ փաստորեն մենք փորձում ենք մեզ հրաժարվել այդպիսի արժեքներից։ Ես հստակեցնեմ, որ դեմ եմ բոլոր անհրաժեշտություններին, որոնք ասում են, մենք պետք է հայկական արժեհամակարգ կպարտում, ինչ է արժանապատվությունը նսեմացնելը, դա հայկական համարություն արժեքների համակարգում են, ոչ, հենց հայկական մոտեցումը, հենց Հայաստանյան և հայկական արժեքների հիմնված են մարդու արժանապատվությունը հարգելու վրա, մեկ և երկրորդը նրա առարելու հնարավորությունը և ունակությունները զարգացնելու վրա, առարելու, որովհետև առարիչ խոսքը մեզ համար բավականին մեծ նշանակությունն է։ Եվ ուղղակի մի փոքր սյուժե, երբ որ ընդունվում էր մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը, սկզբից առաջին հոդվածը, որ ամենաշատն է քննարկվել ամիսներով, այդտեղ գրված էր, որ մարդ առարված է հավասար և բոլոր իրավունքներով։ Եվ սովետական միության ներկայացուցիչի ճնշման ներքո գրել են, որ ծնվում է, որովհետև առարված է խոսքի մեջ, սովետական միությունը տեսնում է այդ կրոնական ինչ-որ հետքեր։ Եվ երկրորդը, այդ նույն առաջի հոդվածի մեջ այնպիսի նշանակություն է տրվել մարդ, որ մեն, որ ստացվում է տղամարդիկ, և միայն Հնդկաստանի ներկայացուցիչի շնորհիվ է, որ դա դարել է բոլոր մարդիկ, այսինքն բոլորը ունեն, բոլորը ծնված են հավասար և ազատ։ Եվ այդ առումով ես ուզում եմ ասել, որ հստակեցնենք, որ առաջի օրվանից դա պայքարի մեջ է ստեղծվել այդ փաստաթուղթը, որը այսօր կարծես թե այդպես ուզում են դարձնել պարզապես ամենավատ իմաստով հռչակագրային ինչ-որ տեքստ։ Մեր խնդիրը հետևյալն է, իդեք դա անցած տարի ընդունված էր ՄԱԿ-ի կողմից, որ մենք պետք է ստ
stand up for human rights. Այսինքն պայքարի մարդու իրավունքների համար։ Ու ես այդ պայքարի մեջ մեր բոլորիս հաջողություն եմ ցանկանում։ Ինչ վերաբերում է արցախցիներին, այդտեղ մենք չենք խոսալու այսօր այդպես բանցի, որևէտեւ մարդու իրավունքները Արցախում Ադրբեջանի կողմից ոչնչացվում են։ Իսկ մարդու իրավունքները դա անկարտելի մաս է, այսինքն ինչքան որ մարդը կա, այդ մարդու իրավունքները իրենց հետ է, նրան այդ բոլոր ճիգերը ցույց տալ, որ վերջ, արդեն էլ Արցախի հանրապետությունը չկա և թող ուծվեն, ինտեգրվեն, չգիտեմ ինչ խոսքեր են օգտագործում, ես բացարձակապես մերժում եմ։ Արցախի հանրապետությունը եղել է, կա և պետք է լինի, և բոլոր այն որոշումները, որոնք չեն կարող ունենալ, ի սկզբանե, չեն կարող ունենալ իրավական, իրավաբանական հետևանքներ, նրանք չեն ունենալու, և մեզնից է կախված, է, թե չէ, լինելու է, թե չի լինելու։ Դրա համար ես բոլորին ոչ եմ անում, և պատադրում եմ, եթե կարելի այդպես, պայքարել այս իրոք անանցանելի արժեքների համար։ Շնորհակալություն։